Բարև ձեզ, իմ Տոյոտան ա Ամերիկայից բերած, ունեմ ինչ խնդիր եմ նկատել։ Բենզինի քանակը ցույց տվող է սլաքը, դատչիկը լռվում ա։ Գնացել եմ կալոնկայից 5 լիտր բենզին եմ լցրել։ Սլաքը ընդհանրապես չշարժվեց, ասացի երևի 5 լիտրը քիչ ա, լավ։ Գնացի մյուս կալոնկայից լցրեցի, էլի 5 լիտր, էլի սլաքը մնաց նույն տեղում։ Ինձ թվաց կարող է այդ երկրորդ տեղը պակաս են լցնում։ Ասացի լավ, հələ ուրիշ տեղ փորձեմ։ Երրորդ կալոնկայից էլի 5 լիտր լցրեցի, էլի սլաքը մնաց նույն տեղում, ընդհանրապես չշարժվեց։ Մինչև կես բակ կամ ավելի չես լցնում, կամ պոլնի բակ, սլաքը մնում ա նույն տեղում։ Ինձ հետաքրքիր ա, մենակ իմ մոտ ա սենց խնդիր, թե ուրիշների մոտ էլ ա հանդիպել։ Եթե ունեք սենց խնդիր, գրեք կոմենտներում։